Բարևձեզ։ 1907 թվականին ստեղծված ընկերվար երդասարտական միջազգային միությունը 106 երկրներու մեջ ունի ավելի քան 150 երդասարտական գազագերբություններ, որում մաս կգազմե նաև Հոյիթա երդասարտական միությունը։ Հունիսի 18-ին 19-ի դեպողության դեղի ունեցավ միության առցանց ցեվաչափով բարձրակույն ժողովը IUSY International Union of Socialist Youth World Congress, որը կգումարվի 2 տարին անգամ։ Ժողովին մասնակցեցան Հոյիթա երդասարտականի ընկերներ Մելինե Մաթոսյանը եւ Սարինե Աբրահամյանը։ Ժողովի ընթացքին Հոյիթա երդասարտականի չանքերով ընդունվեցավ Արցախը միջազգայնորեն ճանչնալու բանաձևը 82 գոմ, ոչ մեկ թեմ եւ 18 ցերմբահ քվեարկությամբ։ Ժողովի ավարտին Հոյիթա երդասարտականի տեխնաձու Սարինե Աբրահամյանը ընտրվեցավ միջազգային գազագերբության փոխնախագահ, որը նաեւ մեր այսօրվա հյուրն է։ Բարև Սարինե, ինչպե՞ս եք։ Ողջույն, շատ լավ, դուք լավ եք։ Շատ լավ, շատ ուրախ ենք, որ մեզի միացաք այսօր Ամստերդամեն։ Նախ գուզենք շնորհավորել ձեր նոր բաշտոնը, իսկապես մեծ բադիվ է մեզի համար համայն հայության համար, որ ունենք հայ փոխնախագահը ընկերվար երդասարտական միջազգային միության մեջ։ Ուրեմն խոսելով բանաձևին մասին, հավանաբար այսպիսի բանաձևը մեկ անգամեն ժողովին չծնավ, Թուք նախնական աշխատանքներ դարած էիք այս ուղղությամբ, եթե գրնակ խոսիլ այդ մասին։ Այո, նախ շնորհակալություն հրավերի համար։ Ինչպես որ ասացիք, ահագին երկար գործընթաց է այս ամեն ինչը, ահագին երկար գործընթաց ունի, ուրեմն 2017 թվականին մենք որոշեցինք, որ ճանաչողական այց պետք է կազմակերպենք UC-ի հետ համագործակցաբար, որովհետև այս հարցը, այսինքն Արցախի հիմնախնդիրը, չնայած որ քաղաքական կազմակերպություններ են մաս կազմում UC-ին, բայց շատ տեղեկություն չունեն այդ կազմակերպությունները, այդ կազմակերպությունների անդամները։ 25 ուրեմն ներկայացուցիչ եկավ այդ ժամանակ Արցախ, ուրեմն Պորտուգալիայից մինչև Նոր Զելանդիա, տարբեր, այսինքն Ամերիկայից, այսինքն Միացյալ Նահանգներ, այսինքն ունեցանք բավական հետաքրքրություն եւ արդեն կարողացանք ծանոթացնել ուրեմն Արցախին, Արցախի հիմնախնդրին եւ դրանից հետո բավական խոսվեց դրա մասին, ներկայացվեց, որ այսպիսի բան է տեղի ունեցել, այսինքն բոլոր անդամ կազմակերպություններին օրինակի համար ուղարկվում է նամակ, տեղեկատվություն, որ UC 25 ուրեմն ներկայացուցիչ գնացին Արցախ եւ դրանից հետո արդեն մեզ համար հնարավորություն ստեղծվեց, որ մենք բարձրացնենք ավելի շատ խոսենք Արցախի մասին։ Հետո արդեն երբ որ պատերազմը սկսեց, միանգամից մենք ուրեմն կապ հաստատեցինք տարբեր ուրեմն միջազգային կազմակերպություններին, որին մենք անդամակցում ենք եւ նաեւ UC-ի, որ պետք է ուրեմն այսինքն Արցախը հարձակման տակ է եւ անպայման պետք է այս ուղղությամբ ինչ որ ձևով որևէ աշխատանք տանել, այսինքն առնվազն հանդես գալ հայտարարությամբ։ Եվ դա այդ մեկը բավական արագ եղավ, երկու օր պատերազմից հետո արդեն օրինակ UC-ն ուներ բավականին ուժեղ, բավականին հայանպաստ ուրեմն հայտարարություն եւ իրականում պատերազմի նաեւ պատճառով մենք անընդհատ ուրեմն Արցախի հարցը բարձրացրեցինք, անընդհատ մեր ուրեմն գործընկերների հետ, այն կազմակերպությունների հետ, որոնց հետ արդեն լավ կապ ունենք, անընդհատ իրանց միջոցով ուրեմն հարցը բարձրացնում ենք, ուրեմն իրենց ասում ենք, որ դուք էլ առանձին հայտարարություններով հանդես եկեք, դուք էլ այս հարցը բարձրացեք ձեր կառավարություններում, մեկ խոսքով այդ աշխատանքը տարվում էր, իսկ երբ որ արդեն մոտենում էր ուրեմն կոնգրեսը, մենք արդեն սկսեցինք այն ամենադերակատար ուրեմն կազմակերպությունների ներկայացուցիչների հետ փորձեցինք արդեն կապի մեջ մտնել, արդեն շատերը արդեն ուրեմն տեղյակ էին, ինչպես որ ասեցի, բայց փորձում էինք ավելի ուրեմն կարևորությունը այս բանաձևի, երբ որ արդեն օրինակի համար ունեինք այդ ուրեմն գերավարվածների ուրեմն խնդիրը երբ որ կար,
այդ բոլոր հարցերով փորձում ենք հասկացնել, այսինքն մեր գործընկերներին, թե որքան կարևոր է, որ այս բանաձևը ուրեմն ընդունվի, որդեգրվի եւ կարողանանք այդ ուղղությամբ հետագա, այսինքն քայլեր ձեռնարկենք։ Ուրեմն բանաձևը միայն Արցախի ճանաչումը չէ, ինչ որ կհասկանա մեջը կընդգրկե ամբողջ փաթեթը, քերիներու հարց, հողային տարածքներ եւ այլն։ Ճիշտ է։ Այո, շատ ճիշտ։ Ուրեմն հիմնականում մեր բանաձևում կոչ ենք անում, որ պետք է շատ ավելի կոնկրետ քայլեր ձեռնարկի ՅՈՒՍ-ին, որպես կազմակերպություն, չպետք է մնա միայն, այսինքն բանաձև ընդունելու շրջանակում եւ պետք է ուրեմն նամակներ հղի, օրինակի համար ՄԱԿ-ին, մեր ուրեմն գերիների եւ պատանդների գծով եւ կարեւոր է որ այսինքն շատ կարեւոր է որ այդ երկուսը նշված են եւ այդ երկուսը առանձնացված են գերիներ եւ պատանդներ եւ ուրեմն պետք է նամակ հղի Ադրբեջանին, այսինքն նամակ պետք է հղի ՅՈՒՍ-ին, ՄԱԿ-ին, որպեսզի ՄԱԿ-ը ճնշում գործադրի Ադրբեջանի վրա, որպեսզի ազատ արձակվեն մեր գերիները։ Երկրորդ ուրեմն կոչը, որ նամակ հղվի ուրեմն ԵԱՀԿ Մինսկ խմբին, որպեսզի նորից վերսկսվի խաղաղ բանակցությունները, խաղաղ ուրեմն բանակցությունների գործընթացը, իսկ երրորդն էլ որպեսզի ուրեմն ՅՈՒՆԵՍԿՕ-ին նամակ հղվի, որպեսզի ՅՈՒՆԵՍԿՕ-ն ուրեմն բարձրացնի մեր ուրեմն պատմական ժառանգություն ունեցող ուրեմն բոլոր այդ պատմական ժառանգությունը, որպեսզի պահպանվի։ Ուրեմն այս երեք քայլերն են, որոնք շատ, այսինքն կոնկրետ քայլեր են իրենցից կոնկրետ քայլեր են այդ կետերով սպասվում ուրեմն ՅՈՒՍ-ից, իսկ մյուս հարցերը ավելի ուրեմն դատապարտելու, ուրեմն եւ կոչ անելու ճանաչել Արցախը միջազգայինորեն։ Արդյոք ո՞ե մեկ ազերիական կամ թուրքական ճնշում փորձեցին բանեցնել աս քվեարկության շուրջ։ Բարեբախտաբար ոչ եւ մենք որևէ ճնշում չենք տեսել, չենք զգացել, բայց բնականաբար երկրներ կան, այսինքն կազմակերպություններ կան, որ այնպիսի երկրներ են ուրեմն ներկայացնում, որոնք շատ ավելի, այսինքն ոչ թե հակահայ, բայց կարելի ասել ավելի ադրբեջանամետ ուրեմն կեցվածք ունեն, բայց ես կարծում եմ նաև, այսինքն մենք հարցը այնպես ենք ներկայացրել, որ եթե որևէ կազմակերպություն, որ անդամակցում է ուրեմն ՅՈՒՍ-ին եւ ուրեմն դատապարտում է մարդկային իրավունքների դեմ ցանկացած ոճրագործություն, չի կարող ուրեմն դեմ գնալ այս բանաձևին եւ բարեբախտաբար այդպես էլ այսինքն ընկալվեց եւ այդպես էլ ընդունվեց եւ կային իհարկե ուրեմն ձեռնպահ քվեարկողներ, բայց շատ կարեւոր է եւ շատ կարեւոր ձեռքբերում է, որ չունեինք ուրեմն դեմ քվեարկողներ։ Սարինե, ուրեմն ամեն 2 տարի անգամ հոյիթա երդասարտական միությունը կմասնակցի այս ժողովներուն, ուր ներկայ են շատ մեծ երկիրներ։ Եթե պախտատական մանենք մեր երդասարտական միությունը եւ մյուս երկիրներու ուր գտնենք մենք մեզ, այսինքն որքանով ընկերվարության քաղաքապարապանությունը հոն գեհդաբնցվի։ Մենք ավելի ակտիվ ենք, թե ոչ կրնանք ասել, որ համահավասար ենք։ Շատ հետաքրքիր հարց է, որովհետև ես երբ որ օրինակի համար ուսումնասիրում ես այդ բոլոր կազմակերպությունների անցյալը, այդ կազմակերպությունների մայրկուսակցությունները եւ իրենց օրինակի համար կանոնադրությունները, ես միշտ խոսում եմ սրա մասին, որ մեր դաշնակցության ծրագիրն ու կանոնադրությունը որևէ ձևով չի զիջում այդ կազմակերպությունների եւ խոսում եմ օրինակի համար այնպիսի կազմակերպություն Գերմանիայի նման ընկերվար օրինակի համար կազմակերպություն, որի մայրկուսակցությունը շատ կարևոր աշխատանքներ ատարել երկրում, մասնակցել է ուրեմն երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ամբողջ ուրեմն վերականգնման Գերմանիայի, այսինքն պես երկրում։ Ուրեմն ես կարծում եմ, որ մենք որևէ ձևով մեր, այսինքն գաղափարախոսությամբ չենք զիջում այլ կազմակերպությունների, այսինքն մենք նույնքան ակտիվ ենք, նույնքան ընկերվար ենք, քան այդ մյուս կազմակերպությունները։
Սակայն մեր այսօրվա, այսինքն ծանր, ուրեմն ներքին եւ շատ ավելի ծանր արտաքին քաղաքական իրավիճակը մեզ երբեմն թույլ չի տալի, որ ավելի կարողանանք այդ ուղղությամբ ավելի աշխատանք տանել, ավելի այդ ուղղությամբ ակտիվ լինել եւ ես կարծում եմ դրա ամենամեծ պատճառը ուրեմն մեր արտաքին քաղաքականության այսօրվա ուրեմն վիճակն է։ Իսկ ծեր Բաշտոնը ինչ կրգեի փոփոխ նախագահ այս միության։ Նախ, այսինքն փոխնախագահան ուրեմն ընտրվում է տարածաշրջանից, ուրեմն ես ներկայացնում եմ ուրեմն մեր տարածաշրջանը եւ ներկայացնում եմ բոլոր այդ երկրներին հաջորդող ուրեմն բոլոր վարչության ժողովներին, ոչ թե միայն Հայաստանն եմ ներկայացնում, այլ մյուս երկրների կազմակերպություններին եւ մաս կազմելով ուրեմն նախագահությանը մաս ենք կազմում ուրեմն այդ որոշում կայացնելու, ուղղություններ ընտրելու, ռազմավարություն որոշելու, այդ բոլոր ուրեմն աշխատանքներին որպես փոխնախագահ ուրեմն մաս ես կազմում եւ որպես վարչության, այսինքն անդամ ունես մեկ ձայնի իրավունք։ Իսկ վերջացնելու համար Սարինե ուրեմն փանացևը ընդունվեցավ, բայց ինչ պիտի լացեր հաջորդ քայլը ասպարակային, որովհետեւ այդ փանացևը իրականացվի։ Ուրեմն նախ պետք է հետապնդենք, որպեսզի անպայման հղվեն այդ նամակները, ուղարկվեն ուրեմն այդ 3 տարբեր ուրեմն միջազգային կազմակերպություններին ուղարկվեն այդ նամակները։ Սա առաջին քայլն է եւ դրանից հետո, ինչպես որ ասացի ամենասկզբում, ամեն դեպքում տեղեկությունները ուրեմն Արցախի մասին բավական չեն կամ բավարար չեն եւ տեղեկատվական աշխատանքը պետք է շարունակվի, պետք է լինեն, չգիտեմ, on-line ուրեմն օրինակ workshop-ներ, on-line սեմինարներ, որտեղ նորից կարող ենք հարցը բարձրացնել, որ ինչու սա, այսինքն մարդկային իրավունքների հարց, ինչու է շատ կարևոր, որ ճանաչվի Արցախը, որ վտանգված չլինի հայ մարդը, որն ապրում է Արցախում, այդ առումով դեռ աշխատանք պետք է տարվի, այսինքն տեղեկատվական, դաստիարակչական ինչ-որ չափով եւ սա են մեր առաջին քայլերը սա պետք է լինեն մեր կողմից։ Իսկ որքանով աստու է այս միության ցայնը, այսինքն երբ որ կներկայանաք ՄԱԳ-ին, ԵԱՀԳ Մինսկին եւ այլն։ Այսինքն որպես ոչ կառավարական երիտասարդական կազմակերպություն ՄԱԳ-ի ուրեմն տնտեսական եւ սոցիալական խորհրդի անդամ է եւ ունի ուրեմն խորհրդակցական կարգավիճակ այդ այսինքն շրջանակում եւ ուրեմն այդտեղ այսինքն կարող է ներկայանա եւ խորհրդակցական ուրեմն կարգավիճակով կարող է ցանկացած հարցեր բարձրացնել եւ ցանկացած ուրեմն քաղաքական լուծումներ տալ, որ այսինքն հիմնականում միջազգային խնդիրների Եվ այդ առումով բավականին ազդեցիկ է եւ բավականին պոտենցիալ կա, որպեսզի աշխատանք տարվի եւ ուրեմն այդ բոլոր որոշումները, որ կայացվում են, այդ բոլոր աշխատանքները, որ արվում են ՅՈՒՍ-ի մակարդակով, որ ավելի միջազգային մակարդակով նաեւ ներկայացվեն միջազգային հանրությանը։ Շատ լավ, շատ շնորհակալ ենք Սարինե այս հարցազրույցին համար, ուրեմն ձեզի կմաղթենք նորանոր հաջողություններ, կհուսանք, որ ձեր բոլոր նախաձեռնությունները, փանացևերը կհասնին իրենց նպատակին, մեզի համար մեծ հպարտություն է ձեզի հոնդեսնել, ուրեմն կմաղթենք, որ այսպես շարունակեք նույն թափով, շնորհակալ ենք։ Շատ շնորհակալ եմ, շատ մերսի, հաջողություն։ Նմանապես։ Նկատի ունենալով բադանիներու հատուկ քիրքերու գարիքն ու սակավությունը 2019 թվականին համասկային Կանադայի շրջանային վարչությունը հայտարարեց հայերեն քրքի մրցույթը, որու նպատակն է 13-19 տարիքի բադանիներու հատուկ քրքիմը հրադարագությունը, քաչալեր հանդիսանալով հայ քրողին։ Թադագան գազմը միացայնությամբ ընդրեց Ալին Շողեր Մարգարյանի բադանեգան օրակիրը վիպակը։ Ալին Շողեր Մարգարյան ծնած է Բեյրութ, մինչև 7-րդ դասարան հաջախած է համասկայնի Նշան Փալանջյան ջեմարանը։
ապա ընտանյոք հաստատված է Մոնտրեալ։ Փոքր դարիքեն ան ունեցած է երկու տարբեր հետաքրքրություններ՝ կենսաբանություն, biology եւ քրագանություն։ Թեև արհեստով տեղակորձ է, սակայն կորձի ժամերեն դուրս իր գլխավոր հետաքրքրությունն է հայ մշակույթն ու քրագանությունը։ Անցնող դարվան ընթացքին իր քրությունները լույս տեսած են Աստագի, Armenian Weekly-ի եւ Nouvelle d'Arménie-ի մեջ։ Բարև շողեր, ինչպե՞ս եք։ Բարև Թամար, շնորհակալ եմ, դուք ինչպե՞ս եք։ Շատ լավ, նախ կուզեմ շնորհավորել այս շատ գեղեցիկ քրքին համար, դպակրությունն ալ պետք է ասել, որ շատ professional ծևով եղած է եւ քաշողականություն ունի։ Ուրեմն շողեր սկսելու համար նախ գուզենք գիտնալ, որ միշտ սիրած է սկրել, որ դարիք է սկսած է սկրելու սերը արտնցած եք ու մեջդ։ Հավանաբար դպրոցական դարիներ են, միշտ թեև ասպարեզս գիտական ջրի մեջ եղած է, բայց քրագանության, քիրքի, լեզուներու հետ միշտ մոդիկ սկացած եմ, ասենք ասպարեզիս մեջ գիտական հոդվածներ լույս տեսած են իմ քրիչովս եւ երբ զավակներ ունեցա պատմված ստեղծելու խաղապարը իրենց հետ սկսավ իմ կողս։ Այո, ես նշեցի, որ դուք Լիբանան հաջախած եք Նշան Փանանջյան ջեմարանը, գուզենք գիտնալ ով եղած են ուսուցիչները հայերենի այդ ժամանակներուն։ Բոլոր ուսուցիչները, որ ունեցած եմ լա հայերենի կամ ուրիշ նյութերու, շատ մեծ ազդեցություն ունեցած են իմ վրա, ընդհանուր ջեմարանի մշավայրը, բայց կարելի է նաև հիշել Դիգին Սետախդշյան, Դիգին Հասմիկ Քևորքյան, բարոն Թորկոմ եւ անշուշտ բարոն Եփրեմ, որոնք գլխավոր գործ դարած են ինձի հայերեն սորվեցնելու։ Այո։ Ինչպես նաև Դիգին Ակտիվինասյան եւ Դիգին Ռիտա մաթեմատիկի ուրեմն բոլոր նյութերու մեջ աջելի էր, իսկ վերջերս նաև արիթ ունեցա Մոնտրեալի մեջ հայրենագիտական դասընթացներուն հետևելու, ադի ինձ համար մեծ բաց մգկոցեր, դժբախտաբար տակաժահերը հետացկեց շարունակությունը եւ գոհուսամ, որ մոդադենեն իդ կսկսի։ Այո, հույս ունին, որ սեպտեմբերին իդ կսկսի հայրենագիտական Լևոն Շանթ հայրենագիտական դասընթացները գազམ་ագերբությամբ համասկայնի շրջանային վարչության։ Ուրեմն շողեր, ինչու՞ համար ընտրեցիր, ասենք, այս նյութը բադանեգանի օրակիր։ Ուրեմն երբ բադանիներուն համար քիրքը ստեղծելու խաղապարի մասին խաղապարին վրա աշխատեի, ինձ համար կարևոր էր, որ նյութը լա արդիական եւ բադանիներուն մոդիկ, իրենց ապրած կյանքին մոդիկ։ Ուրեմն նյութը գլխավորապես բադանիներու դպրոցական կյանքի հարաբերություններն են, միջհարաբերություններն են, եւ ուզեցի նաեւ, որ նյութը հետաքրքրի թե աղջիկներուն եւ թե դղոց։ Ուրեմն այս բարակային հերոսները աղջիկը եւ տղամն են, որ եւ իրենց արորյան կներկայացնեն իրենց տիտանգնեն, ինտերցիոնալ կստանա թեփքիմը երկու դարբերակները։ Ուզեցի նաեւ, որ մոդեն հետաքրքրի բադանիներուն նյութը, ուրեմն խոսենք թե տասերու քննություններու մասին, բայց նաեւ ֆուտբոլի մասին, արվեստի մասին, սկաուտական վարիչ աշակերտը, որպես հերոսներեն մեկը միջին արևելքեն նոր քաղտած աշակերտն է, ուրեմն այսպիսով իրենց ապրած կյանքին կարևոր էր, որ մոդիկ լար։ Այո, շատ հետաքրքրական, այսինքն դուք արած եք 9-րդ դասարանի աշակերտներու առօրյա դպրոցական կյանքը եւ ներկայացուցած եք ձեր քրքի մեջ։ Ինչ-որ պետք է շատ հետաքրքրե 9-րդ դասարանի աշակերտները ոչ միայն անշուշտ երկրորդ տագանի ասպարակային։ Գիտենք, որ շողեր այս օրերուն մեր բադանիները այդքան ալ հայերեն քիրք կարդալու այդ փափակը մղումը չունին։ Բացի երբեմն ուսուցիչներ իրենց բարդականություն գուտան, որտեղ ամառնային արձակուրդ է, պետք է քիրք մգարտան եւ այլն։ Ինչպես կրնակ իրենց մեջ այդ սերը արտնցնել։ Հավանաբար նախ պետք է հարցնել բադանիներուն, թե իրենք ինչ կսիրեն գարտալ։ Վստահ շատ հետաքրքրական պատասխաններ պիտի ստանանք։ Նաեւ մեր հայերեն քիրքերը պետք է մրցակցին օդալ լեզուներով դպվող քիրքերու, ֆրանսերեն, անգլերեն լույս տեսող քիրքերու հետ։ Ուրեմն կարևոր է, որ մեր քիրքերը լան մատչելի, կարևոր է, որ լան նկարազարդ, քունազարդ եւ իրենց մոդիկ, իրենց սրդի մոդիկ նյութերով։ Իսկ ոճի մասին Իսկ ոճի մասին ինչու՞ չէ ընդրությունը տանք մեր բադանիներուն, ինչու՞ չէ ունենանք
ոստիկանական արգածախնդրություններ, ինչու՞ չէ ունենանք science fiction հայերենով ոչ միայն պատմական վեպեր, այլ իրենց տանք իրենց բոլոր հետաքրքրություններուն համեմատ քրագանություն։ Այո։ Շողեր դուք ուրեմն մրցանակագիրն էիք շրջանային վարչություն բադանեգան քրքի մրցույթին, ինչպես կարժևորեք այսպիսի քայլեր, որ համասկայնի շրջանային վարչությունը գցերնարգե։ Երախտաբար դեմ համասկայնի շրջանային վարչության այս շատ գեղեցիկ ծրագրին, եթե այսպիսի ծրագրի մասին գարտացած չլայի այս քիրքը քոյություն պիտի չունենար, այս մասին բնավդածած նույնիսկ պիտի չլայի, եւ հավանաբար կան մեր մեջ շատ ուրիշ դաղանտներ, որ այսպիսի արիտներու կսպասեն դուրս գալու համար եւ իրենց դաղանտը մեր հետ բաժնելու համար։ Ուրեմն կաչալերեմ համասկայինը եւ կմաղթեմ, որ այսպիսի նախաձեռնություններ շարունակվին, կրկնվին։ Այո, այս բարակային ուրեմն դուք ստացաք օժանդակությունը քիրքի դպակրական ծախսերուն, իսկ եթե խոսենք քիրքի դպակրության մասին, ինչպես ընթացավ ընդհանրապես աշխատանքը։ Ուրեմն այսօրերուս արդիական միջոցները մեր ձեռքին դա գնեն եւ շատ թյուրասահ կերպով, բայց անշուշտ նախ դպակրութենեն առաջ կարեւոր էր, որ էջատրումը լա եւ սերբակրությունը լա, որուն նաեւ համասկայինը շատ մեծ օժանդակություն բերավ այդ կողմեն շնորհակալությամբ։ Ուզեի որ նկարազարդը լա քիրքը եւ արիթ ունեցա աշխատելու Թամար Մերթխանյանին հետ, որ ինքն Սուրբագոբ վարժարանի շրջանավարտ մնե, software engineer է, այդ ջուրի մեջ կաշխատի, բայց նաեւ ինքնադիպ ձևով արվեստագետ մնե եւ շատ գեղեցիկ գործեր կստեղծի։ Նաեւ արիթ ունեցա աշխատելու Նանոր Դերբաղոսյանին հետ, որ էջատրումի որոշ բաներուն եւ կողքին համար շատ մեծ օգնություն բերավ։ Եվ ուրեմն ինքնին այս մեմ որ այս հանգրվանները վերջացած էին, ավարտած էին, ուրեմն քիրքը պատրաստ էր դվելու, ինքնին պատրաստ էր դվելու անցյալ դարի, բայց անշուշտ կաժահերը նորեն մեզի հետացկեց քիչմը, բայց ուրեմն իսկ դվարան մելանը մեծ օգնություն բերավ իր արհեստավարժ ցուցմունքներով։ Այո, շատ ճիշտ։ Գհուսանք, որ մոդա դենեն դեղի գունենա նաև ձեր քրքի շնորհանդեսը։ Շողեր, ուրեմն վերջին հարցումս պիտի լա բոլոր անոնք, որոնք կփափակին եւ այդ ցիրկը ունին գրելու, բայց սակայն համարձակությունը չունին, ինչ է ձեր պատկամը իրենց։ Կարևոր է սկսել, առաջին այդ քայլը առնել եւ մնացածը կշարունակվի։ Կարևոր է որ առաջին քայլը առնվի եւ խոսվի, ասենք բարեկամներու հետ, շրջանագիմի հետ, հետաքրքրվողներու հետ եւ անդեղեն կամած քայլը գարնվի։ Այսօր ունենք ասածիսպես արդիական միջոցներ, եթե բլոգի միջոցով կփապակենք հրադարագել մեր խաղապարները ինչու՞ չէ, եթե դեսերիզի միջոցով կփապակենք, ուրեմն հայերենով ստեղծելու արիտներ գոյություն ունին այսօր։ Եվ կգարձեմ նաև որ պահանջ կնալ գոյություն ունի, ինչպես համասկայնի մրցույթը այդպիսի պահանջքի թիմեց եւ ուրեմն կարելի է եւ եթե անդրադարձած եք որ բամը գոյություն չունի, կարելի է ստեղծել։ Ուրեմն եթե չունենք, ստեղծենք։ Շատ լավ։ Շատ շնորհակալ ենք Շողեր, ուրեմն անգամ եւս կշնորհավորենք ասկիրքին համար։ Սիրելի հերոստատիդողներ, եթե հետաքրքրվողներ կան ասկիրքը գրնակ ցերկ ցկել համասկայնի Մոնտրեալի սանահին մասնաճյուղի Կրադարաձեն եւ գհուսանք որ բոլորդ այս ամառվա արձակուրդը պիտի օգտագործեք, որբեսի ծեր զավակներուն, ծեր տորնիկներուն ասկիրքը ընծայեք։ Անգամ եւս կշնորհավորենք Շողեր եւ քեզի հաջողություն կմաղթենք եւ գհուսանք որ այս մեկը առաջին եւ վերջին քիրքը չլար։ Շատ շնորհակալություն Թամար Փարիորցեզի։ Խնդրեմ։ I saw us
Բարև ձեզ։ Արցախյան վերջին պատերազմին 44 օր շարունակ Հայաստանը նսփյուրք ասկովին կոչեցինք, հաղթելու ենք, պիտի հաղթենք, համոզում ունենալով, որ մենք ցեղասպանութենը վերաբրած ժողովուրդ անգարելի է, որ բարդվինք Թուրքին, որովհետև մենք հաղթած էինք առաջին պատերազմը։ Ազատագրած էինք Արցախը, իսկ 2016-ին հաջողած էինք ետ մղել թշնամին։ Բայց Արցախյան վերջին պատերազմի արդյունքը եղավ ամբողջովին հագարակը։ Մենք ոչ միայն տարածքներ գործընծուցինք, այլ մեր պաշտպանած թիրքերեն ետ քաշվեցանք։ Մենք ոչ միայն հազարավոր նահատակներ տվինք, այլ պատերազմեն ետ գալ քերիներ ունեցանք։ Բահմը Թիբաշարի ժապավեն ետ տանինք և սեբենք, որ պատերազմի առաջին օրեն մեզի ճշգրիտ տեղեկություններ փոխանցված էին և մենք դեղյակ էինք, որ մեր զինվորներուն մարդունակ ոգին ու բարձր գորովը բավարար չեն։ Մենք անհավասար գրիվի մեջ ենք քերարթիական զենքերու թեմ։ Չեք կարծեր, որ ճշմարտությունը որքան ալ թարն լա, իսկ իրականությունը որքան խոցելի գմնան նախընտրելի, որովհետև գեղձիկն ու խապկանքը առավելի կփարտացնեն վիճակը։ Նույն դրամապանությամբ վերջին օրերուն մեզի ուշացած ու գծկդուր դեղեցություններ փոխանցվեցան մեր սահմանային մարզերու դարբեր շրջաններու ադրբեջանական ներթափանցման մասին։ Թերևս անգամ եւս պիտի հավատայինք, որ գացությունը հագագշրի դագ է, եթե չլային հավաստի դեղեցություններուն ցկտող ըզգաստ լրակրողները, որոնք այսօր բոլոր ժամանակները ավելի պատրաստ են ճշմարտությունը դարձնել հանրության սեփականությունը, թեգուզ վտանգելով իրենց սեփական կյանքը։ Լուրերն անտին մեր հաղորդումը այսօրվան զրուցակիցն է հայրենի ձանոթ լրակրող հերուստա հաղորդավար Նայիրի Հոխիկյանը, որ եղավ առաջիններն, որ ուղղվեցավ Սյունիք փաստագրելու վերջին իրադարձությունները։ Բարև ձեզ Նայիրի, շնորհակալություն, որ ընդունեցիք լալ այսօրվան մեր լուրերն անտին հաղորդումի հյուրը եւ առաջին հերթին բնականաբար հարցումս ինչու համար շատ արագ շարժվեցաք դեպի Թեպկին վայր, երբ տակավին իշխանությունները կմնային լուր եւ գսեին ամեն ինչ հագագշրի տակ է։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Լինելով նախ եւ առաջ լրագրող լինելուց առաջ, նախ եւ առաջ պետք է շեշտել, որ ես հայ եմ
իսկ լինելով հայ ես պարտավոր էի օգտագործել իմ ձեռքի տակ եղած ռեսուրսները եւ փորձել հասկանալ, նախ եւ առաջ ինքս հասկանալ եւ ապա մեր հայրենակիցներին տեղեկացնել, թե ինչ է կատարվում, չեմ ուզում ասել սահմանին, որովհետեւ մեր սահմանը շատ ավելի առաջ է, քան այսօր այնտեղ կանգնած են ադրբեջանցիները, ինչ է կատարվում շփման գծում։ Եվ ահա դա է պատճառը, որ ես պարբերաբար լինում եմ եւ Արցախում, եւ Հայաստանի Հանրապետության մյուս վայրերում, եւ ահա երբ տեղեկություն եկավ, որ Սյունիքի մարզի ուղղությամբ թշնամին փորձել է ոտնձգություն կատարել, ես պարտավոր էի գնալ սեփական արդյունք տեսնել եւ նաեւ տեղեկացնել մեր հայրենակիցներին։ Եվ ըսիք ճշմարտությունը փոխանցեք ազգին, ճշմարտությունը փոխանցելը շատ կարևոր է։ Ես իմ ներածաղանից մեջ նշեցի, որ մենք 44 օր շարունակ խապկանք ապրեցանք, որ պատերազմը կհաղթենք, հակառակ որ շատերը թերևս գիտեին, որ քետնի վրա գացությունը ինը բաստ մեզի չէ, բայց եւ այնպես ասպարակային կարծես սկաստության գոչ էր իշխանություններուն։ Ես բիդուզեմ խոսիս նայերի ինչ եղավ, երբ առաջին հրաբարակումը կդարեցիր ընկերային հաղորդակցության ցանցերուն վրա եւ ճշգրիտ տեղեկությունները փոխանցեցիր, թե ինչ տեղի կունենա սահմանեն ներս մեր դարածներում մեջ եւ ուր արդեն կգտնվեին Ադրբեջանի զինվորները։ Տեսեք, դեռևս մայիսի 12-ին արդեն ադրբեջանական որոշ խմբավորումներ ներթափանցել էին մեծ իշխանասարից, փոքր իշխանասարից դեպի ներս, դեպի Սյունիքի մարզ եւ ավելի քան 3 կիլոմետր առաջ էին եկել։ Այդ մասին արդեն հայտնի էր ներքին որոշ շրջանակների, այդ թվում ինձ, սակայն իշխանությունը իր սովորության համաձայն շարունակում էր ստել։ Գիտեք, ես մեծ ցավ եմ ապրում, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունն այդպիսին է։ Հոգեբանության մեջ կա մեկ այսպիսի մոտեցում, պաթոլոգիկ ստախոս։ Սա այն դեպքում է, երբ մարդը ինքը այնքան սուտ է խոսում, որ ինքը սկսում է արդեն հավատալ իր ստերին եւ ապա իր համար սուտ խոսելը դառնում է կյանքի ուղեկցող գործոն։ Հիմա Հայաստանի Հանրապետության այս իշխանությունների համար փաստորեն սուտ խոսելը կյանքի նպատակ է, վերածվել է կյանքի նպատակի եւ ահա ես ինքս եղա Սյունիքի մարզի այդ հատվածներում եւ ներքևում եւ ուսումնասիրեցի անձամբ այն հատվածները, որոնք փաստացի հարվածի տակ են ընկնում ադրբեջանական զորքի առաջխաղացման հետևանքով, դա պարզապես 3-4 կիլոմետր առաջ գալ չէր, դա կոնկրետ ռազմավարական շատ կարևոր դիրքի նվաճում էր, գրավում էր, որովհետեւ այդ հատվածից թշնամին փաստորեն դիտարկման տակ է վերցնում Սյունիքի մարզի Սիսիան, Գորիս քաղաքները, Սյունիք-Գորիս ավտոճանապարհը, միջազգային ավտոճանապարհ, որը այս պահի դրությամբ միակ ուղին է, որը կապում է Հայաստանի Հանրապետությունը Իրանի Իսլամական Հանրապետության հետ։ Եվ երբ ես խոսեցի այն մասին, որ տեղի է ունեցել թշնամու ագրեսիա, ամբողջ մի պետական համակարգ, ամբողջ իշխանական քարոզչամեքենան փաստացի հարձակում գործեց ինձ վրա, ներկայացնելով, որ իբրև թե ես սուտ ինֆորմացիա եմ մատուցում հանրությանը եւ խուճապ եմ առաջացնում։ Իհարկե, ինչպես միշտ առաջին ժամերին լինում են նաեւ որոշակի չափազանցություններ, ինձ տեղեկություն հասավ, որ եղել է փոխհրաձգություն, ես եւս այդ մասին ասացի, բայց հետո հերկվեց, թեպետ մինչեւ այսօր տեղացիները, մարդիկ, ովքեր մասնակից են եղել այդ գործողություններին, ասում են, որ այնուամենայնիվ փոխհրաձգություն եղել է, կրակոցներ եղել են։ Այլ հարց է, որ այդ կրակոցների հետևանքով փառք Աստծո մենք տուժածներ չունենք։ Հետո արդեն մեկ ամբողջ օր իշխանությունը հերքեց, որ ընդհանրապես թշնամին որևէ սանտիմետր առաջ չի եկել, ապա միայն օրվա վերջին իրենք ստիպված եղան խոստովանել, որ ոչ միայն 3 կիլոմետր, ավելին 3.5 կիլոմետր է առաջ եկել եւ չի ուզում նահանջել։ Եվ իդեպ շատ կարևոր է, որ թշնամին մինչեւ այսօր այդպես էլ հետ չի գնացել։ Թեպետ հանրությանը իշխանությունը Հայաստանի Հանրապետության վարչապետը շարունակում է ստել, խաբել, ներկայացնելով, թե թշնամին արդեն նահանջել է, բայց թշնամին մնացել է Սյունիքի այդ հատվածում, կոնկրետ մեծ իշխանասարից, փոքր իշխանասարից եւ Ստև լճից դեպի Հայաստանի Հանրապետության ներսը։ Ավելին ասեմ, դրանից հետո նաեւ տեղի ունեցան թշնամու այլ ագրեսիվ քայլեր եւս, որի մասին ես անընդհատ խոսում էի, իհարկե
ելնելով պետական անվտանգությունից, ելնելով խոճապ չտարածելու կարևորությունից, լրագրողական էթիկայից շատ բաների մասին չէի խոսում։ Բայց ահա դա էր պատճառը, որ ես անընդհատ ասում էի, որ ճիշտ է ասեք հանրությանը, ճշմարտությունը ներկայացրեք, որովհետև որքան իշխանությունը ճշմարտությունը ներկայացնի հանրությանը, այնքան շատ ավելի վստահություն կշահի հանրության կողմից։ Բայց քանի որ շեշտում եմ Հայաստանի Հանրապետության իշխանությունը ցավալիորեն պաթոլոգիկ ստախոսների հավաքածու է, նրանք այդ հասարակ ճշմարտությունը չկարողացան հասկանալ։ Ամենայն դեպս ժողովուրդը միշտ կհավատա իր լսածին եւ դեսածին, միշտ փաստերով պետք է խոսի ժողովրդին հետ եւ բնական է որ խոճապը ստեղծվեցավ եւ հրաբարակվեցավ այդ ցանոթ տեսանյութը, որ նաեւ թե Պաշտպանության նախարարության կողմը եւ ավելի ուշ իշխանություններու կողմը տարբեր մեկնաբանություններով արժանացավ, մինչեւ որ այո հաստատեցին, որ ճիշտ է Ադրբեջանի զինվորները մեր տարածքներում մեջ են եղան։ Ավելին նաեւ Հայաստանի վարչապետը հաստատեց, որ այսօր Հայաստանի հողերում Տակավին կմնան 5-600 ադրբեջանցի զինվոր։ Այսօր մենք որպես հասարակ մարդ, ըլանք Հայաստանի քաղաքացի կամ սփյուռքահայ, մտածենք, թե ինչպես մենք որպես գերիշխան պետություն մեր երկրի սահմաններում մեջ 5-600 ադրբեջանցի զինվոր կա։ Ինչպես կբացատրենք մեր ժողովրդին։ Տեսեք, նախ պետք է շատ կարևոր մի քանի հանգամանք հաշվի առնել։ Ադրբեջանցիները, եթե անգամ լինեն Հայաստանի Հանրապետության խորհրդային տարիների սահմանից այն կողմ են, ելի նրանք շարունակելու են լինել մեր երկրի մեջ, որովհետև մենք պիտի ամբողջ ազգով լինի Հայաստանում ապրող, թե հայկական աշխարհում, այսինքն Սփյուռքի տարբեր հայկական համայնքներում ապրող հայերը, մենք պիտի հասկանանք, որ Քարվաճառը, Քաշաթաղը եւս միջազգային իրավունքի տեսանկյունից Հայաստանի Հանրապետության, ոչ թե Արցախի, այլ Հայաստանի Հանրապետության մաս են կազմում։ Եվ հետևաբար այն տարածքները, որոնք 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո նվիրաբերվեցին թշնամուն, այդ տարածքներում թշնամու գոյությունը եւս մեր տարածքային ամբողջականության խախտում է։ Ինչպես է պատահել, որ ադրբեջանցիները մտել են Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված սահմաններից ներս, տարածքից ներս եւ շարունակում են մնալ։ Սա Թուրքի հոգեբանություն է, սա Թուրքի գործելավոճ է եւ նրանք օգտվում են դրանից։ Իսկ ինչ է անում։ Նրանք գործում են իրենց պետական շահից ելնելով։ Իսկ ինչ է անում Հայաստանի Հանրապետությունը։ Գործում է արդյոք մեր պետական շահից ելնելով։ Ադրբեջանցիները առաջ են եկել Սյունիքի հատվածում 3.5-4 կիլոմետր, Եղարքունիքի Վարդենիսի հատվածում կրկին մոտ 4-5 կիլոմետր, այսօր առաջ են եկել մեկ ուրիշ Խոզնավար գյուղի հատվածում մոտ 2 կիլոմետր եւ այսպես շարունակ նրանք տարբեր հատվածներում առաջ են գալիս։ Եվ գիտեք ինչու են առաջ գալիս։ Առաջ են գալիս, որովհետեւ նրանց դիմակայող չկա։ Իսկ ովքեր որ դիմակայում են, հստակ հրահանգ են ստացել երկրի գլխավոր շտաբից, Պաշտպանության նախարարությունից չկրակել։ Տեսեք օրինակ երկու ադրբեջանցի փորձեց անցնել Իրանի պետական սահմանը, տեղում գնդակահարվեցին։ Ես անընդհատ ասում եմ, Հայաստանի Հանրապետության սահմանը անցնող օտար զինված մարդը ով ուզում է լինի, պետք է կամ գնդակահարվի, կամ պետք է կալանավորվի։ Հիմա եթե դու չես գործում քո պետական շահի տեսանկյունից, ապա թշնամին իհարկե պիտի փորձի գրավել։ Որքան էլ մենք ասենք, որ սա 21-րդ դարն է, ապահովագրված են մարդու, քաղաքացու, պետության իրավունքները, դրանք բոլորը հեքիաթներ են, եթե չկա բանակ, եթե չկա ազգային անվտանգություն, եթե չկա պետական անվտանգություն։ Հայաստանի Հանրապետությունում կոնկրետ բանակին հրահանգվել է ոչինչ չանել, զինված պայքար չմղել Ադրբեջանի դեմ։ Մենք էլ լինեինք Ադրբեջանի տեղում, այդպես պիտի վարվեինք, նրանք կոնկրետ տարածքներ են եւ գիտեք, դրանք պատահական տարածքներ չեն։ Դրանցից յուրաքանչյուրը շատ կարևոր ստրատեգիկ նշանակություն ունի, ռազմավարական նշանակություն ունի։ Մեծ իշխանասարը, որը Սյունիքի մարզի կարևոր ռազմավարական բարձունքներից մեկն է, մեծ իշխանասարին տիրողը տիրում է նաև Սյունիքի հսկայական Սիսիանի հատվածին եւ տիրում է դեպի Քաշաթաղ հատվածին։ Ինչու պիտի թշնամին չփորձի օգտվել այդ հնարավորությունից եւ օգտվում է։ Իսկ ինչու մենք պիտի չփորձեինք օգտվել այդ հնարավորությունից։ Հիմա Ադրբեջանը կփորձի իհարկե հաջորդիվ
ջերմուկի հատվածում ինչ որ սադրանքների դիմել, կփորձի Արարատի հատվածում, հայտնի Տիգրանաշենի հատվածում սադրանքի դիմել եւ կփորձի։ Իսկ ինչ պիտի անենք մենք։ Ես շարունակ պնդում եմ, ես պարբերաբար լինում եմ Արցախում, Սյունիքում, տարբեր Հայաստանի Հանրապետության տարբեր հատկապես սահմանային հատվածներում։ Պարբերաբար պնդում եմ, պետք է ամեն կերպ ապահովագրել Հայաստանի Հանրապետության սահմանները, պետք է կահավորել, որովհետև թշնամին գործում է, այսպես ասենք, պինգ-պոնգի սկզբունքով։ Մեկ այստեղ է գնում, քո ուշադրությունը գրավում է, մեկ այնտեղ է գնում, կրկին քո ուշադրությունը գրավում է եւ հիմա տեսեք, եթե նրանք Սյունիքում կանգնեցին, մնացին 3.5 կիլոմետր խորքում, վաղը մեկ ուրիշ վայրում նորից սադրանքի են դիմում, մեր ուշադրությունը շեղվում է դեպի այդ մի ուրիշ վայրը եւ մենք մոռանում ենք, որ գոյություն ունի օրինակ Սյունիքի խնդիր։ Վերջ, սա է թշնամու նպատակը։ Ուշադրությունը անընդհատ շեղել, մինչև հասցնել այն պահին, երբ լայնածավալ պատերազմի դեպքում իր դիրքերը հնարավորինս լավ կլինեն։ Նաիրի, որպես լրագրող, գիտենք յուրաքանչյուր լրագրող ունի իր սեփական աղբյուրները եւ հաստատ տեղեկություններ նաեւ կփոխանցի դեղին վրա իր սեփական աղբյուրները։ Վերջին օրերում նաեւ իմացանք, որ օրինակի համար Արցախի մեջ Շուշիի դարբեր քյուղերու բնակիչներ իրենք ժողովուրդը իրենք ինքնապաշտպանության թիմած են, որովհետեւ արգելեն ադրբեջանական զինվորներու ներթափանցումը ասբարակային, ինչ կրնան գսել սյունեցիներու մասին կամ ասեմ Քեղարքունիքի այդ տարբեր շրջաններու ժողովրդի մասին, քյուղացներու մասին Արդյոք անոնք այսօր պատրաստ են իրենք անցամբ թիմակալելու ասվտանքը, նույնիսկ եթե պետական մակարդակի վրա մեր սահմանաբահ կամ փանագային ուժերուն հրահանգված է չգրագել։ Իհարկե տեղացիները ոչ միայն պատրաստ են, այլև իրենց կողմից տարբեր միջոցներ են ձեռնարկում, բայց օրինակ մեկ-1.5 ամիս առաջ օրինակ Սյունիքի մարզում պետական մակարդակով կազմակերպվեց մարդկանց մոտից հավաքվեցին բոլոր տեսակի զենքերը։ Իսկ ինչով պիտի մարդիկ կարողանան դիմակայել թշնամուն։ Նետ ու աղեղով չեն կարող, քարով չեն կարող, մինչև ատամները զինված թշնամին գալիս մտնում է Սյունիք, իսկ սյունեցիների մոտից Հայաստանի Հանրապետության իշխանությունը վերցրել է բոլոր տեսակի զենքերը, զինաթափել է։ Մարդկանց պետք է զինել, իհարկե պետք է զինել, մանավանդ սահմանապահ համայնքներում ապրող հայերին պետք է զինել։ Ես ինքս պարբերաբար լինում եմ սահմանային հատվածներում։ Մարդիկ այնտեղ պարզապես հերոսություն են անում, հերոսներ են այնտեղ ապրողները։ Ինչպես դուք սփյուռքահայերը հերոսներ եք ապրելով Սփյուռքում եւ կարողանալով պահպանել հայկական ինքնությունը, այնպես էլ սահմանային հատվածներում ապրող հայերը ինքնին հերոսներ են, որովհետեւ նրանք ոչ միայն դժվարությամբ, դժվար կենցաղավարություն վարելով կարողանում են ապրել, ուղղակի գոյատևել, այլև դիմակայում են թշնամուն, կանգնում են թշնամու դիմաց եւ այն, որ սահմանին կամ շփման գծում լույս է վառվում, դա թշնամուն գործոն է, թշնամուն ուղված լույս է, որ այստեղ կան մարդիկ եւ դու չես կարող առաջ գալ։ Այլ հարց է, որ եթե երկրի իշխանությունը եւս գործարքի է գնացել թշնամու հետ, ապա ինչին ես վստահ եմ եւ բազմաթիվ ապացույցներ ունեմ, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը գործարքի է գնացել թշնամու հետ եւ վաճառել է Արցախի այն տարածքները, բառացիորեն վաճառել է։ Դրա մասին դուք ընդհանրապես մեր հանրությունը որոշ ժամանակի ընթացքում պարբերաբար ավելի փաստացի տեղեկություններ կստանա։ Բայց եթե իշխանությունը գործարքի է գնացել թշնամու հետ, այն թշնամու, որը 100 տարի առաջ կոտորել է, ոչնչացրել է մեր նախնիներին, մեր հայրենակիցներին, մեր ազգականներին, այսպես աշխարհով մեկ սփյուռքի հայերին, աշխարհով մեկ ցրվելու պատճառ է դարձել, այդ թշնամու հետ Հայաստանի իշխանությունը գործարքի է գնացել հանուն 5-6 միլիարդ դոլարի ֆինանսական կապիտալի, որը պիտի մտնի Հայաստան։ Ահա, երբ այդպիսի իշխանություն ունես դու չես կարող պարզապես լինելով սահմանային բնակիչ նույնիսկ, լինելով մեծ հայրենասիրության տեր մարդ, չես կարող անզեն դիմակայել թշնամուն։ Այսօրվան թերությամբ քանի շրջաններում մեջ ունենք ադրբեջանական ներթափանցում, հստակ տեղեկությունները ինչ են, վերջին տեղեկությունները, որովհետև նաև դարբեր շրջաններում մեջ ինչպեսի քրացանացակություն արձանագրված է, ինչ կրնակ փոխանցել այդ մասին, որ մեկ պիտի հանցնի իմ վերջին արծումից։ Այսօրվա դրությամբ, ավելի կոնկրետ մայիսի 21-ի դրությամբ մենք ունենք հետևյալ պատկերը։
Թշնամիները Սյունիքի մարզի մեծ իշխանասար, փոքր իշխանասար Սև լիճ հատվածում առաջ են եկել 3.5-ից 4 կիլոմետր, դա վտանգի է ենթարկում Սիսիան քաղաքը, Գորիս քաղաքը, Սիսիան-Գորիս միջազգային ավտոճանապարհը իրենց հարակից գյուղերով, առաջ են եկել նաև դեպի Խոզնավար եւ Խնածաղ գյուղեր, դրանք քարտեզով եթե պատկերացնեք, մոտավորապես տեղ գյուղի հատվածում են, այսինքն մոտ են Բերձոր քաղաքին, առաջ են եկել Վարդենիսի հատվածում, Վարդենիսի կուտ եւ վերին շորժա գյուղերի մոտակայքում մի քանի կիլոմետր թշնամին պահանջում է ամբողջությամբ իրեն հանձնել վերին շորժա գյուղը, նշելով, որ դա, այսպես ասենք, ճակերտների մեջ պատմական ադրբեջանական բնակավայր է։ Այս պահի դրությամբ այդքան է առաջ եկել, բայց դա բավական մեծ տարածություն է եւ դա բոլոր այդ վայրերը կոնկրետ ռազմավարական նշանակություն ունեն եւ սպառնում են Հայաստանի Հանրապետության եւ բնակչությանը եւ տարածքային անվտանգությանը։ Նայրիկ ու գարձիկովդ մենք որպես ժողովուրդ ինչ ունենք ընելիք, գիտեմ որ նաև նախանդրական շրջան է Հայաստանի մեջ, բայց եւ այնպես ժողովուրդը նաև դակնապ է որ գաբրի, կոնե որոշ խավ ժողովրդին հստակ դակնապ գաբրի, ինչ կգարձես որ գրնանք ընել ժողովուրդը մենք եւ եթե մենք սփյուռքահայերս ինչ որ բան գրնանք ընել։ Ինչ վերաբերում է սփյուռքահայերին, ես շարունակ Հայաստանի Հանրապետությունում պնդում են, որ պետք է սահմանադրական փոփոխություններ կատարվեն եւ սփյուռքահայերը պիտի նախ եւ առաջ Հայաստանի ներքին կյանքին մասնակցելու իրավունք ունենան։ Ինչպես մասնակցել երկու տարբերակով, մասնակցել ընտրություններին, այն սփյուռքահայերը, ովքեր ունեն Հայաստանի քաղաքացիություն, նրանք պետք է ստանան Հայաստանում ընտրություններին մասնակցելու իրավունք։ Դա մեկ։ Իսկ այն սփյուռքահայերը, որոնք հայ են, բայց չունեն Հայաստանի քաղաքացիություն, պետք է Հայաստանի խորհրդարանում ընդհանուր առմամբ ներկայացված լինի սփյուռքահայությունը։ Այսինքն հայկական միջին եւ խոշոր համայնքները պարտադիր իրենց ներկայացուցիչներ։ Ես գտնում եմ, որ առնվազն 20-ից 25 երկրների հայկական համայնքներ պետք է ունենան պատգամավորներ, երեսփոխաններ Հայաստանի Հանրապետության խորհրդարանում, պարլամենտում։ Այդ դա կլինի իրական հայկական խորհրդարան։ Իսկ Աշմիկ իդեալականն է, իներգայիս ինչ կրնան գնել։ Ներկայիս ինչ կարող ենք անել։ Ես պիտի մեր սփյուռքահայ քույրերից եւ եղբայրներից խնդրեմ երբևէ չնեղանալ Հայաստանից, որովհետեւ Հայաստանը միայն այսօրվա կամ երեկվա իշխանությունը չի։ Հայաստանը հայ ժողովուրդն է, որը նույնպիսին է, ինչպիսին երեկ էր եւ ինչպիսին այսօր է եւ ինչպիսին լինելու է վաղը։ Հայաստանը իհարկե հիմա շատ ցավալի իրավիճակում է եւ Հայաստանը դավաճանվեց ներսից։ Հայ ժողովուրդը կարծում եմ լինի Հայաստանում թե Սփյուռքում պիտի ունենա ապագայի տեսլական։ Ձեզ համար եմ ես հասկանում, թե ինչքան դժվար է, բայց մենք պետք է կարողանանք ընդհանուր միավորվել, չկորցնել ապագայի մեր տեսլականը եւ ընդհանուր պայքար մղել հանուն ապագայի։ Մի քիչ ես գուցե այսպես երևակայական ֆոնով եմ ասում, գուցե տեսիլային եմ ասում, բայց այս պահին կոնկրետ քայլերը մանավանդ նախընտրական փուլում դժվար է ասել։ Նայրի ես շնորհակալություն պիտի հայտնեմ եւ իսկապես հավելյալ ուժ եւ գորով պիտի մաղթեմ, որովհետեւ շատ դժվար գործ է որ գտանիք, շարունակեցեք այսպես, որովհետեւ ճշմարտությունը միշտ ժողովրդին ասելը շատ ավելի ճիշտ է, մանավանդ Արցախյան վերջին պատերազմի մեր փորձառութենեն մեկնելով։ Շնորհակալություն այս արիթին համար, որ նաեւ չմերժեցիք մեր հրավերը։ Եվ հարգելի ագընթիրներ այսքան էր այսօրվան համար։ Մինչ նոր հանդիպում մնացեք բարով։